բան չկա, բայց իրավիճակն է ստիպում, որ մեր ազգային հարցերի համար գոնե այսօր բարձր դրսևորենք։ Մի հատ պարզ հարց ունենք լուծելու։ Տարոն Սիմոնյանը գնաց, ազնվությունից էր խոսում, այն քիչ մարդկանցից է, որ ես համարում եմ իսկապես ազնիվ։ Տարոն Սիմոնյանը իր խոսքում շատ փոքր օրինակ են բերում, բերեք այդ փոքր քայլը անենք։ Տարոն Սիմոնյանը խոսեց ուրեմն այն մասին, որ կառավարությունում այսօր վերածվել է, որոշում է փոխվել կապված ուրեմն զինավարությունների հետ կապված։ Հետո ասաց, որ ստեղ մենք ասում ենք, որ կարևոր է։ Կամ Տարոն Սիմոնյանը տեղյակ չի, եւ իրան կխնդրեմ, եւ եթե պետքա կօգնեմ ծանոթանալ, թե ինչ որոշում է, ինչի մասին է։ Կամ ինքն է հենց անզնվություն անում, երբ որ մի բանը այլի փոխարեն է ներկայացնում։ Այսօր կառավարությունը ինչ է որոշվել, որոշվել է, որ դերևս օգոստոսին ընդունված որոշումը, ինձ ուղեք խնդրում եմ պաշտպանության նախարարության ներկայացնել, խնդրում հոկտեմբեր, նոյեմբեր ամիսներին այդ զորավարժանքներ, ճիշտ եմ ասում, զորավարժանքներ իրականացնելու որոշումը չեղարկել, մինչդեռ այստեղ մենք խոսում էինք այլ բանի մասին, այլ բանի կարևորության մասին, որ պետք է շարունակական լինի, այդ թվում նաև սահմանում մարդուր ունենալու առումով, եւ դրանք տարբեր բաներ են, ուրեմն պետք չի մեկը մյուսի փոխարեն ներկայացնել, եւ պետք է ամեն հարցի դեպքում, ու պարտադիր չի ամբիոնից, որտեւ ամբիոնը ինչ որ սենց այս ամբիոնը ինչ որ հատկություն ունի, այս ամբիոնի մոտ որ մարդիկ գալիս են, դառնում են։ Ես խնդրում եմ լռեք, պարոն Պետրոսյան։ Ես խնդրում եմ լռեք։ Շարունակեք, պարոն։ Ուրեմն երբ որ այստեղից ինչ որ ֆրակցիայի ներկայացուցիչ խոսում է, ես հեսա անվտանգության աշխատակիցներին կհրավիրեմ, կանչի չէ, կանչեք, ես չեմ վախացնում, ես ուզում եմ, որ դահլիճում կարգու կանոն լինի, ձեր ասելիքը կասեք ամբիոնից, խնդրում եմ հանգստանաք, հարգելի բարգավաճի գործընկերներ, խնդրում եմ հանգստացրեք ձեր գործընկերոջ։ Ֆրակցիայի ներկայացուցիչ խոսում է ադրբեջանական մամուլում, թե ով ինչ հեղինակություն ունի, ես կարծում եմ, ոչ թե ամբիոնից, այլ ընկերաբար կարող էի նույն ֆրակցիայի ներկայացուցիչին ասել, որ գիտես, այդ նույն ադրբեջանական մամուլի գերաստղես։ Տիկին Տոնոյան, խնդրում եմ, Տիկին Տոնոյան, տեղից չենք խոսում, տեղից չենք խոսում, եկեք մի բան պայմանավորենք, մի րոպե, Տիկին Զորաբար, Տիկին Զորաբար, ես ձեզ խնդրում եմ, ժողովուրդ, 7 ժամ նիստ է դնում, խնդրում եմ, կրքեր բորբոքել պետք չի, կրքել բորբոքել պետք չի, Տիկին Զորաբյան, Տիկին Զորաբյան, մի կրքեր հրահարեք, խնդրում եմ ձեզ, մեր քաղաքացիները սրան արժանի չեն, խնդրում եմ, մի հրահարեք կրքեր, խնդրում եմ, Տիկին Զորաբյան, ես Տիկին Տոնոյան, երբ որ դուք խոսում եք ամբիոնից, չեք խոշում, մի րոպե, ներողություն, Վաղինակ, ներողություն, հա անվտանգության աշխատակիցներին կանչեք ներս, էլի, կանչեք անվտանգության աշխատակիցներին, հանգիստ դահլիճում, Կարեն Հետարի, Սարուխանյան, հանգիստ, ինձ ես ասում, ես ուզում եմ հասկանամ հրահրելու իմաստը որնա։ Տիկին Զորաբյան, Տիկին Զորաբյան, հարգելի գործընկերներ, փոխանակ հանգստացնեք, հրավիրում եք, Տիկին Զորաբյան,
Տիկին Տոնոյան։ Պարոն Պետրոսյան։ Հանգիստ, հանգիստ, պարոն Պետրոսյան։ Խնդրում եմ հանգիստ, խնդրում եմ։ Խնդրում եմ հանգիստ։ Ուղղակի մարդկային օրեր խնդրում եմ հանգիստ։ Տիկին Տոնոյան, Տիկին Զորաբյան։ Փոխանակ հանդարտության կոչ անեք, հրավիրում եք, չի կարելի։ Ձեր այդտեղից բղավելով եւ մեջ ընկնելով, ես չի որ ձեր բովանդակությունը ամբիոնից շատ ավելի լավն է։ Խոսում են ամբիոնից միայն, սա պարլամենտ է։ Պարտադիր չի ինչ որ մեկին հարգել անձնապես, պետք է ինստիտուտը հարգել։ Քաղաքացիներից եք խոսում։ Խնդրում եմ զբաղեցնել տեղերը։ Խնդրում եմ զբաղեցնել տեղերը եւ չշարունակել։ Ես խնդրում եմ։ Պարոն Դանելյան, դուք ունեք եւս 2 րոպե, խնդրում եմ ավարտեք։ Շնորհակալություն, եւ ես խնդրում եմ նիստի վարողից, որ չընդհատվի խոսքը։ Այն ինչ որ իմ խոսքում ասեցի, ականատես եղած, որ կոնկրետ դրամադրվածություն կա այս նիստերի դալիճում հրահրել բախումներ, այս արանքում ամեն տեսակի վիրավորանք լսվեց, չի լինելու դա, չի լինելու, ուժով չի, ամենամեծ ողբերգությունը եղածներից հետո այն է, որ մեր ժողովուրդը շվարած նայում է իր այլ ընտրանքներին քաղաքական։ Եվ տեսնում են, ինչ որ տեսնում են։ Ինձ ավելի շատ անհանգստացնում են այն մարդիկ, ովքեր շատ ավելի մեծ թիվ են կազմում, ով այս դժվար վիճակում տեսնում են նաև քաղաքական դաշտի ամայություն, և առաջկա ամիսների մեր թիվ 1 խնդիրը պետք է լինի առնվազն հնարավորություն տալ մեր քաղաքացիներին ունենալ իրենց արժանի առաջնորդներ, իրենց արժանի ընդդիմություն, ովքեր իրենց ցավով են տապակվելու, և որտեվ դրա այլ ընտրանքը շատ ավելի վատ բան է, դրա այլ ընտրանքը վստահություն կորցրած քաղաքացին է, վստահություն իր քաղաքական համակարգին և իր պետության նկատմամբ։